Գյումրու բռնցքամարտի մասնագիտացված մարզադպրոցում այս հիրավի տղամարդկային մարզաձևը յուրացնում են 200-ից ավելի սաներ։ Ճիշտ է, վերջերս կայացած Հայաստանի պատանեկան առաջնությունում սաների ցույց տված արջուկներից այդքան էլ գոչի մնացել տնօրեն Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ ԽՍՀՊ սպորտի վարպետ Հրաչ Հարությունյանը։ Սակայն մարզական տարին դեռ արջելում է և մարզիկները չեն սահմանափակվի այս մրցումներով։ Այդուհանդերձ պարտավոր ենք առանձնացնել 57 կիլոգրամ քաշայի Կարեն Սարոյանը։ Նա ասավ միջև եզրափակիչ և չնայած բավարարվեց արծաթե մեդալով, սակայն չի վերապում, շարունակում է ճանասիրությամբ մարզվել և համոզված է, որ հնարավորություն դեռ կունենա ոսկե մեդալի համար պայքարելու։ Մասնակցել եմ 57 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի պատանիների առաջնությանը, հասել եմ մինչև եզրափակիչ, եզրափակչում պարտվել եմ Գեղարքունիքի ներկայացուցին, արդյունքից շատ դժգոհ եմ, քանի որ ես պատրաստվել էի չեմպիոն դառնալու, մարզիչներիս հիասթափությունը կաշխատեմ իմ աշխատանքի և ճանկթապելու շնորհիվ հաջորդ տարի դառնալով չեմպիոն արտարացնել նրանց սպասելիքները։ Մարզադպրոցի ճանաչված մասնագետներից է Հայաստանի վաստակավոր մարզիչ Մանվել Գաբրիելյանը։ Նա միաժամանակ Շիրակի մարզի մեծահասակների և երիտասարդական հավաքականների պատասխանատուն է, ապրում է բացառապես բռնցքամարտի հոգսիվով, ուրախանում է յուրաքանչյուր մարզիկի հաջողությամբ, տխրում է, բայց միաժամանակ հորդորում հավաքականի անդամներին չվհատվել անհաջողություններից, այլ պայքարել այլ համոզվածությամբ, որ պարտություններին միշտ էլ հետևում են հաղթանակները։ Բախ երիտասարդների համար ես ասեմ, որ մեր թիմը գտնվում է նախապատրաստական փուլի մեջ, նախապատրաստում ենք Հանրապետության առաջնությանը, որից հետո Եվրոպայի առաջնությունը օգոստոս ամսին Ռոտերդամում ունենք շնորհալի երիտասարդներ, իրոք ես գովեստի խոսքեր չեմ ասում, բայց շատ շնորհալի երիտասարդներ, որ հանդես կգան բարձր ցուցանիշներով և կգրավեն ուղեկից Եվրոպային մասնակցելու համար։ Մարզադպրոցի տնօրեն Հրաչ Հարությունյանն էլ իրատեսորեն է գնահատում իր ղեկավարած կառույցի կադրերի տեխնիկական արդյունքները, գտնում է, որ իրենց սաները չդրսևորեցին ոչ հնարավորությունները, իսկ շատերի համար սա անդրադիկ պաշտոնական փորձություն էր, ուստի և խիստ չի գնահատում նվաճված մեդալների գույները։ Մրցանակները շատ եղան, ըստ ծրագրի էր գնում միջև եզրափակիչ, մենք 10 հոգի կիսա եզրափակիչ ենք ունեցել, 4 հոգի եզրափակիչում մենք մասնակցել է 8 մարզիկ մեր դպրոցից, սպասելիքներ կար, ուղղակի այդ հարցը քննարկելու հարց է, ինչի համար պես եղավ, չնայած ոչինչ, Սարոյան Կարենը արծաթե մեդալ զբաղեցրեց երկրորդ տեղ, սպասելիքներ էլ ունենք Կարենից, որտեղ հավաքի մեջ է ընդգրկված, և Գևորգյան Ֆրունզիկը երրորդ տեղ ընկավ, նա կարող էր և ոսկե մեդալ բերել։ Հավելենք, որ այստեղ հաճախ է լինում քաղաքապետարանի սպորտ բաժնի պետ, սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանը։ Նրա համոզմունքով 200-ից ավելի սաների ներկայությունն արդեն ապագա հաղթանակների լավ նախադրյալ է։ Սամվել Աղայան, Մելսոն Խաչատրյան, Ազդարաշ։